the first nation Հայաստանը առաջինն է, որը պետական մակարդակով ընդունեց քրիստոնեությունը 301 թվականին որպես թագավորություն։ So in 301, Before Constantine, before the Roman Empire. 11 years before Այսինքն 301 թվին, Կոնստանտիանոսից առաջ, Միլանի հրովարտակից, որը 312-ին էր, 11 տարի շուտ Հայաստանը կրոնափոխ դարձավ։ He Armenian king Trdat the Third 301-ին հայոց թագավոր Տրդատ III-ը ընդունեց քրիստոնեությունը եւ քրիստոնյա դարձրեց իր ժողովրդին։ Մենք աշխարհի ամենահին քրիստոնյա ժողովուրդն ենք։ Eldest Christian nation in the world. That's why our church Այդ պատճառով էլ մեր եկեղեցին եւ ինքնությունը այդքան սերտ փոխկապակցված են։ Մեր ինքնության 70-80%-ը գալիս է քրիստոնեական արժեքներից եւ մեր եկեղեցու արժեքներից։ Well, that's fascinating. Դա շատ հետաքրքիր է։